Լոռու մարզի Եղեգնուտ համայնքն ունի 280 տնտեսություն եւ 1050 բնակիչ։ Համայնքապետ Միշա Հովանեսյանի խոսքով գյուղում խնդիրները բազմաթիվ են։ Եղեգնուտը գազաֆիկացված է մասնակի։ Ճանապարհների վերանորոգման կարիք կա, ոռոգման ջրիցանց չկա, իսկ խմելու ջրիցանցի հարցը վերանորոգմամբ չի լուծվի։ Անհրաժեշտ է վերակառուցում։ Համայնքում չկա մշակույթի տուն, խնդիրներին գումարվում են նաեւ սոցիալական ծանր պայմանները։ Արտագաղթը չի շրջանցել առանց այդ էլ խնդիրներով հարուստ Եղեգնուտը։ Համայնքում չկա գյուղ տեխնիկա, կա նաեւ հենասյուների եւ էլեկտրալարերի մաշվածության հարց։ Ճանապարհների խնդիր ունենք, բարեկարգման խնդիր ունենք եւ ներհամայքային եւ միջհամայքային։ Մենք թաղամասերը գազաֆիկացնելու խնդիր։ Գազը կա համայքում, բայց ճյուղավորված չէ դեպի համայքի խորքերը, թաղամասերը։ Անի Հարությունյան, մոլորակ։